Tatev! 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 Tatuș! Du-te-ți de la voș! Tatev! Nu, era zi-am poet, tatuș. Ii nu de să fii poet, tatuș. Adică, ăsta o mele, nu o mele, ce? Păi ce era zi-am, tata? Ui! Ali, ăsta-l făcea. Făcea o era să-mi scoată vii. Opri, tatușă! Ciop, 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 ciop! Տեսինքը տատուշ ինչ նվերներ ունի։ Որն է քո նվերը։ Լեչի, այս փուչիկն էն էլեն քոնը։ Վայ, վայ։ Լա, տատե, էն քո գրասեղանն է պրինցեսաներով։ Հմ։ Ու տատա կուկու։ Անա դեմ կա։ Ուխ։ Տատե կարող է դեն հանել քո կուկուն, տատե նայ։ Այս կուկուն կարող է դեն հանել։ Լավն է, տատ։ Մամա, մամա։ Ջան, հավանեցի՞ր։ Այս տատևս քանի տարեկան է։ 4։ Նայլը։ Ու։ Սիրուն է տատ։ Հավես է տատուս։ Հա։ Ոխի մանուս։ Էլի միացան դենը։ Ահա եկանք մեր փորձիչների մոլորակներից մեկը Սիթիզան իմ աղջկա ծնունդը ներշելու։ Մեզ լավ ժամանց։ Tot mori, tineri, tatuș! Tatuș! Mori, tineri, opriți-o! Thank you.
են պատրաստելու իմ աղջիկները։ Պատրաստ ենք երեկ։